Տարիքային անդրոգենային դիֆիցիտը իրենից ներկայացնում է մի իրավիճակ, երբ տղամարդու մոտ սեռական ցանկությունը տարիքի հետ իջնում է և դրա ամենահավանական պատճառը տեստոստերոնային դիֆիցիտն է։ Դա ֆիզիոլոգիական բնականոն երևույթ է և կախված տարիքից, մարդու անհատական առանձնահատկություններից, տեստոստերոնի իջեցման մակարդակը լինում է տարբեր։ Մարդիկ կան, օրինակ, պացիենտներ հանդիպել են 60 տարեկան կամ ավելի բարձր տեստոստերոնի հետազոտությունների արդյունքում պարզվել է, որ դեռ մարդկանց մոտ կա տեստոստերոնի ադեկվատ քանակություն, հետևաբար իրենց մոտ տարիքային անդրոգենային դիֆիցիտ հասկացությունը կապված տեստոստերոնի իջեցման հետ չկա, բայց իհարկե սեռական հարաբերությունների տեմպը և հաճախականությունը որոշակիորեն իջած են։ Այսօրվա դրությամբ ժամանակակից բժշկությունը ունի հնարավորություն պայքարելու տարիքային անդրոգենային դիֆիցիտի դեմ, իդեմս տեստոստերոնային թերապիաների, որոնք իհարկե ունեն նաև շատ կողմնակի էֆեկտներ և հակացուցումներ, իհարկե այդ ամենը պետք է հաշվի առնել, սակայն բարեբախտաբար տեստոստերոնային թերապիայի արդյունքում կարելի է շատ մարդկանց կյանքի որակը բարձրացնել, տալով նրանց հնարավորություն ունենալու նորմալ սեռական հարաբերություններ։